Ռուս խաղապահները դուրս կգան Արցախից, տեղեկությունը հաստատել է նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Խաղապահ կոնտինգենտը դուրս է բերվում Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների պայմանավորվածության արդյունքում։ Ավելի վաղ ադրբեջանական ԶԼՄ-ները լուրեր էին տարածել, որ ռուս զինծառայողներն արդեն դուրս են եկել Դադիվանքի տարածքից եւ Քարվաճարի շրջանից։ Փաշինյանը Տավուշում էր, մեկնել էր հանդիպելու Ոսկեպարի, Կիրանցի եւ Բերքաբերի բնակիչների հետ։ Ոսկեպարում, սակայն, Փաշինյանի հետ հանդիպումը լարված անցավ։ Ոչ բոլորին էին թույլ տվել ներկա լինել հանդիպմանը, մասնակիցներից էլ հեռախոսներն էին հավաքել։ Ավելի ուշ տեղեկություն տարածեց, որ Փաշինյանը խոսել է այլընտրանքային ճանապարհի կառուցման անհրաժեշտության մասին, ինչին, սակայն, գյուղացիները դեմ են եղել։ ԿՊԱ-ական պատգամավոր Հակոբ Ասլանյանի հետ վեճից հետո զարփակալված ապաձարփակալվածների պահման վայր տանելու ճանապարհին բռնության ենթարկված Սամվել Վարդանյանի նկատմամբ տնային կալանք եւ 7 միլիոն դրամ գրավ է սահմանվել։ Այդ մասին տեղեկացրել են նրա փաստաբաններից Ռուբեն Մելիքյանը։ Հիշեցնենք, որ Սամվել Վարդանյանը զարփակալվել էր ավտոբուսում ԿՊԱ-ական պատգամավոր Հակոբ Ասլանյանին վիրավորելու համար, քննադատելով իշխող ուժին հանձնողական քաղաքականությունը, նա պատգամավորին դավաճան վիճվածքեր անվանել, ինչինի պատասխան պատգամավորը հարվածել էր քաղաք։ Ավելի ուշ նրա փաստաբաններն ահազանգեցին, որ ԶՊՀ տեղափոխվելու ճանապարհին ոստիկանական մեքենան կանգնեցրել են, դիմակավորված անձինք ծեծել, խոշտանգել ու անարգել են քաղաքացուն։ Ռոշյան գյուղի Գևորգ Չաուշի խճուղի թիվ 5 հասցեում պայթեցվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության նախկին շենքը, նախապես փակվել էր մայրուղին։ Պայթեցված շենքի տեղում կառուցվելու է Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի վարչական շենքը։ Բրյուսելում նախնական համաձայնություն է ձեռք բերվել Եվրամիության խաղաղության հիմնադրամից Հայաստանին օգնություն տրամադրելու շուրջ, հայտնում է Ազատություն ռադիոկայանը։ Լրատվամիջոցի տրամադրության տակ են դիվանագիտական փաստաթղթեր, որոնք վկայում են, Եվրամիությունը նախատեսում է Երևանին 10 միլիոն եվրո հատկացնել, որը պետք է ծախսվի 30 ամսվա ընթացքում։ Գումարը ըստ փաստաթղթի պետք է տրամադրվի մեկ գումարտակի համար նախատեսված դաշտային մոդուլային ճամբար ստեղծելու համար, որը կներառի նաև մեկ բժշկական օգնության ամբուլատորիա, ինչպես նաև համապատասխան ծառայություններ ու կարողություններ։ Սադամակարյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։